ծափեիք տալիս, այդ որ ծափեիք տալիս ինտերվյու Արցախի ժողովուրդը ձերքը խփեց սեղանին, հիմա տեսեք դուք ծախեցիք թե մենք ծախեցինք, բայց ի՞նչ եք ծափ տալի։ Լրություն։ Ինչ ապացուցել։ Տիկին Գրիգորյան, խոսում են ամբիոնից կամ գրանցվելուց հետո։ Գիտեք ինչ, ձեր այսօրվա քաղաքական լուսանցքային վիճակը ցույց է տալիս, որ դա ամեն ինչ ապացուցված է։ Ապացուցենք ձեր ունեցած միլիարդներով։ Ինչ ապացուցենք։ Բանը երաբլուր լացողներ, երաբլուր եսը սեփականաշնորել էիք։ Ամոթը քեզ։ Երաբլուրի վրա մի րոպե սպասեք, մի րոպե սպասեք հլա, այդ դուք չեք երաբլուրի վրա Lexus ու Toyota-ներ սարքողներ, եկելեք այդ ինչից եք խոսում, ու այդ բաները տենց փորը տնգած են, եկելնա մեզ խոսում, ով ես վաբշե։ Հլա մի րոպե էլի։